Ողջույն բոլորին։ Տեսանյութում լուսնային 5-րդ օրվա վերաբերյալ է, որը սկսվում է մարտի 25-ին ժամը 07:25 րոպեից մինչև մարտի 26-ը ժամը 07:40 րոպե։ 5-րդ լուսնային օրվա խորհրդանիշը միաեղջյուրն է։ Հունական դիցաբանության մեջ միաեղջյուրը նվիրված է Արտեմիսին, կույս աստվածուհուն։ Ըստ լեգենդի, միայն կույսը կարող էր ընտելացնել նրան։ Միաեղջյուրը մաքրության և խստության խորհրդանիշ է։ Սա ճակատագրական օր է։ Եթե տիեզերքը ձեզ պարտքեմ, ապա այսօր պարտքը անպայման կվերադարձնի։ Միգուցե դուք ստանաք շատ արժեքավոր տեղեկատվություն, որը կօգնի ձեզ ճակատագրական շրջադարձ կատարել, բայց գլխավորը դա բաց չթողնեք։ Ուշադիր հետևեք ամեն ինչին։ Տեղեկատվությունը կարող է գալ միանգամայն անսպասելի վայրից, օրինակ թերթի կտորից կամ զրույցից, նաև ավտոբուսում։ Ովքեր միայնակ են և փնտրում են իրենց երկրորդ կեսին, ապա մեծ հնարավորություն ունեն հանդիպելու իրենց սիրուն, բայց մեծ ուշադրություն դարձրեք այսօրվա ծանոթություններին, քանի որ 5-րդ լուսնային օրը հեշտ է սիրահարվել առաջին հայացքից։ Ժամադրությունները հագեցած կլինեն ռոմանտիկ հարաբերություններով։ 5-րդ լուսնային օրը անցանկալի ամուսնության համար, քանի որ ընտանեկան հարաբերությունները կոնֆլիկտային կլինեն, փոխմբռնում ու կայունություն չի լինի։ Ամուսնացած զույգերը կարող են լուրջ փոփոխություններ կատարել, ինչպիսիք են բնակարան ձեռք բերելը կամ փոխելը, ինչպես նաև ֆինանսական նոր աղբյուրների որոնումը։ Ձեզ հաջողություն է սպասվում, եթե որոնեք։ Անցանկալի է բեղնավորումը, պլանավորել լուսնային 5-րդ օրը։ Այսօր ծնված մարդիկ շատ շարժուն են, բծախնդիր, բայց նրանք շատ թշնամիներ են ստեղծում և չարագործներ իրենց շուրջ։ Այսօր կարող եք սանրվածքներ անել։ Շքեղ մազերով դուք ոչ միայն ավելի գրավիչ կդառնաք, այլև մի փոքր ավելի կհարստանաք։ Այսօրը լուսինը ոչ միայն կբարելավի մազերի աճը, այլև կհանգեցնի ունեցվածքի ավելացմանը։ Բայց բացի այդ, դուք պետք է ժամանակ հատկացնեք ինքներդ ձեզ և ձեր սիրելին։ Մազերը նույնպես կարող եք ներկել, հիանալի օր է այդ։ 5-րդ լուսնային օրը ավելի լավ է հետաձգեք բոլոր տնային գործերը, խորհուրդ չի տրվում վերանորոգել և տուն կառուցել։ Առողջություն։ Թույլ օրգաններն են կոկորդը և վիզը, վահանաձև գեղձը։ Փորձեք քիչ գոռալ, քանի որ կարող եք վնասել ձայնալարերը։ Սա վերաբերվում է մինչև ամսի 26-ին։ Այս օրգաններին վիրահատություն չի թույլատրվում և առհասարակ վիրահատություններ չեն թույլատրվում աճող լուսնի ժամանակ։ Լուսնային 5-րդ օրը ստամոքսը խոցելի է։ Լուրջ վերաբերվեք սննդակարգին և մի ծանրաբեռնեք ձեր ստամոքսը, մի կերեք ծանր սնունդ։ Բացառեք նաև ֆիզիկական ակտիվությունը։ 5-րդ լուսնային օրը հիվանդացողները պետք է անհապաղ դիմեն բժշկի և շտապ միջոցներ ձեռնարկեն, քանի որ հիվանդությունը շատ վտանգավոր է, կարող են լինել բարդություններ։ Բարենպաստ չէ ֆինանսական հարցեր լուծել, նոր գործերը ոչ մի արդյունք չեն բերի, ավելի լավ է կենտրոնանալ սկսված գործերի լուծման վրա, նաև եթե կարող եք ապատվեք ձեր բոլոր պարտքերը։ Նպատակին հասնելու համար գործողություններն ու մտքերը պետք է լինեն բարի և մաքուր, դրա համար պետք է լինեք կրեատիվ և հաստատակամ։ Հետևեք լուսնի խորհրդին, որպեսզի ճիշտ սկսեք ձեր գործունեությունը։ Եթե ձեր գործերը հաջողություն չեն բերում, ապա փոխեք աշխատելաոճը։ 5-րդ լուսնային օրը գործնական շփումները պետք է բացառվեն կամ գոնե սահմանափակվեն, տարբեր անկանխատեսելի իրավիճակներից խուսափելու համար։ Նպատակասլաց մարդու համար լուսինը ելք կհուշի դժվար իրավիճակներից։ Եթե հավատում եք նշաններին, ապա ձեր կործրած մանրուքը լինի դա կոպեկ, թե մեկ այլ բան, ապա ձեզ հաջողություն կբերի։ Եթե դրսում որևէ կոպեկ եք տեսնում կամ մետաղական որևէ դրամ, ապա մի վերցրեք դրանք ավելորդ խնդիրներից խուսափելու համար։ Ամեն մարդու էներգիան իր ձեռքի մեջ է և այն կարող է փոխանցվել ձեզ։ Եթե այսօր երազում կտեսնեք անհանգստություն, իրար հետ կապ չունեցող երազներ, դա նախազգուշացում է, որ կարող եք հիվանդանալ։ Երջանիկ է այն մարդը, ով ծնվել է լուսնային 5-րդ օրը, քանի որ նա երբեք չի գիրանում։ Այգեգործություն։ Այսօրը շատ բարենպաստ է բույսերին պարարտացնելու և սնուցելու համար։ 5-րդ լուսնային օրը կրեք փիրուզագույնով զարդեր, և դա ձեզ հաջողություն, առողջություն, երջանկություն և երկարակեցություն կպարգևի։ Այսօր մի անհանգստացեք, մի բարկացեք,
պատվեք ձեր ծնողներին, ուսուցիչներին, ազնվորեն վաստակեք ձեր ապրուստը, երախտապարտ եղեք բոլոր կենդանի էակներին։ Լցրեք ձեր կյանքը խաղաղությամբ, հանգստությամբ, բարիությամբ եւ ուրախությամբ։ Հիշեք, որ եթե այսօր լավ գործ չեք արել, ապա այսօրն ապարդյուն է անցել, եւ դուք կատարելության չեք ձգտել։